Սիրելի հայրենակիցներ, ավարտվում է 2020 թվականը։ Այն ցավալի գույներ մեր նորորյա պատմության մեջ։ Ցաներ իր կորուսներով, ցաներ իր հետևանքներով, ցաներ իր դասերով։ Մենք անցանք դժան փորձությունների միջով։ Ցանկանում եմ եւս մեկ անգամ շեշտել, մեր ժողովուրդը չի 파րտվել։ Զինվորը չի 파րտվել, հայահացին չի 파րտվել։ Հայը չի պարտվել։ Պատերազմի ընթացքում մեր ժողովրդի զավակները ցույցաբերեցին աննկարագրելի մարտական ոգի։ Баցարիք հերոսություն, խիզախություն, տոկոնություն։ Պատերազմի արդյունքը եւ այսօրվա իրավիճակը պետական կառավարման տարբեր ոլորտներում անկազմակերպացություն, անպատասխանատվություն եւ ոչ պրոֆեսիոնալիզմի հետևանք է այսօր պետք է փակել գրքին խոնարվում եմ ինձ հանդակված հերոսների հիշատակի արժիվ ապակինում եմ մաղթում մեր վիրավոր զինվորներին նրանք մեր ամենօրյա ուշադրության եւ հոգատարության կարիք ունեն երախտագիտsem հայտնում զինվորների թիկունքը ամուր պահած մեր բոլոր հայրենակիցներին պետությունը կառավարությունը պարտավոր են անել ամեն ինչ անհետ կորածների ճակատագիրը ճակատագրի բարձելու բոլոր ղերիներին ու պատաններին արագ տուն վերադարձնելու ողջությամբ պետությունը կառավարությունը պարտավոր են ապահովել երկրի սահմանների եւ հատկապես համանամից համայնքների բնակիշների պաշտպանությունը եւ անվտանգությունը։ Մեր հայրական ճանապարհը շատ բարթե եւ փոզություններով լի մենք անչափ խոր վերկեր ունենք բայց ունենք նաեւ ապակին վելու ոդքի կաննելու հաղթելու փորձ ու կամք միասնությունը այլ ընտրանք չունի մեր զոհված հերոսների հիշատակը պարտավորեցնում է համայն հայությանը համախմբել հայրենիքի շուրջ եւ համախմբել մեր բոլոր ուժերը Ներկա իրավիճակը հաղթարելու համար պետք է ունենալ հստակ տեսլական, ռազմավարություն եւ իրատեսական ծրագիր եւ այն գործի դնել այսօր։ Ցանկացած խոսք խոստում կամ կոչ իզուր է, եթե յուրաքանչյուրս մեր տեղում չենք։ Չենք գործում մեր ողջ պատասխանատվությամբ։ Սիրելի հայրենակիցներ, 30 տարի առաջ Պետականությունը վերاگտնելը մեզ համար երազանք էր գալիք տարի նշվում են Հայաստանի անկախության 30-ամյակը դա պետք է կարողանանք անել արժանապատվորեն ու գլուխներս բարձր ամոր պահենք մեր ինքնի իշխանությունը պետականությունը ազգային եւ հոգեւոր արժեքները առաջին հերթին ինքներս պետք է մեր տունը կարգի բերենք մեր ապագան մեր зерքերում է այսուհետև իրավունք ունենք ապրել իրականությունից կտրված ֆեյսբուքյան վիրտուալ անիրական կյանքում այսօր անհրաժեշտ է վերադառնալ իրականություն այսօր անհրաժեշտ է մեր ջանքերը նպատակա ուղել իրական խնդիրների լուծմանը փոխել մտածելակերպը նորոգի ձևավորել մեր ազգային ու պետական հայացակարգ վերարժևորել մեզ եւ մեր ունեցածը վերակառուցել պետական կառավարումը տնտեսությունը բանակը դիվանագիտությունը եւ իհարկե եւ իհարկե կրթությունը եւ գիտությունը եւ այս ամենը հանուն ուժեղ եւ անվտանգ հայաստանի հանուն արցախի հանուն հայրենիքի հանդեպ սփյուռքի հավատի եւ վստահության համապնդման։ Հայ ժողովուրդը իր պատմության ընթացքում ունեցել է փառահեղ հաղթանակներ ու ցավալի պարտություներ։ Մեր գոյությունը ինքնին հաղթանակի ապացույց է եւ հաղթանակի պատմություն։ Ու ես վստահ եմ, հայրը Հայաստանը դեռ կտոնեն նոր հաղթանակներ։ Եվ թող 2021 թվականը համախմբի մեջ եւ ամուր պայമേր համերաշխությունը հույսը հավատը եւ ծեր խաղություն ու բարեկեցություն հայաստանին արցախին սփյուռքին մեր ողջ ժողովրդին եւ ծեր ընտանիքերին աստված պահապան բոլորիս շնորհավոր նոր տարի